Ասեմ, որ Կարենին հանդիպել եմ եկեղեցում, հետո արդեն ընդհանուր ընկերների միջոցով մտերմությունը ստեղծվեց. Կարենին, եթե չեմ սխալվում, առաջին անգամ տեսել եմ էլի ընկերական շրջապատում ծնունդի ժամանակ. Ինքը տենց լուրջ նստած էր մինչև վերջ, բոլորը ասում խոսում էին, բայց ինքը ոնց որ առանձնապես շատ ակտիվ չէր մասնակցում այդ ամեն ինչին. Որ ասեմ, շատ մեծ տպավորություններ ունեմ, մեծ հիշողություններ այդ առաջին հանդիպումից, չէ, եթե իմանայի, որ իր մտքին ինչ-որ բան կա իմ հետ կապված, գուցե ուշադրություն դարձնեի ու որոշ բաներ հիմա ունենայի պատմելու, բայց չգիտեի, հետո իմացա։ Տեսա, հենց առաջի այսքից հավանեցի քեզ, և փորձեցի հնարավորինս արագ տեմպերով ավելի մոտի հարաբերությունների մեջ լինեմ իր հետ, ավելի ընկերական ծանոթություն ստեղծեմ, որպեսզի նաև ճանաչեմ իրան կյանքում, ով է ինքը, բացի դրանից։ Ու առաջին ռեակցիաս նենց էր, որ պիտի մերժեմ իրան, երևի կամ այդքան շատ չէի հասցրել իրան ճանաչեի, որ ինչ-որ լավ կարծիք ունենայի կամ ինչ-որ իմ մեջ էլ զգացմունքներ լինեին, և ի դա էր շատ պատճառը, բայց հետո ինքը կարողացավ շատ արագ կազմակերպել ու ստեղծել այդ առիթները մեկը մյուսի հետևից, շատ արագ ինքը ձեռք բերեց իմ հեռախոսի համարը, Facebook-ում ընկերացանք, մի խոսքով արագ շփում կազմակերպեց ու այդ մտերմանալու պահը շատ արագ ստացվեց։ Ճիշտ է, սկզբի ժամանակները ինքը մի քիչ սառն էր իմ հանդեպ, որտեղ դեռ չէի ցույց տվել իմ զգացմունքները, ես ուղղակի փորձում էի շփվել, ավելի մոտիկից ճանաչեի, թույլ տայի նաև, որ ինքը ինձ ճանաչեր, որից հետո փորձեի ավելի որոշված քայլերը դեպի նպատակակետի։ Արդեն իր վարմունքից, իր վերաբերմունքից, քայլերից արդեն ինձ ամեն ինչ պարզ եղավ, հասկանալի էր, չէ որ արդեն ինքը իր առաջարկություն արեց։ Ճիշտ է, շատ հեշտությամբ չեմ հասել այն նրան ինչին, որ ուզում էի, և այսինքն, երբ որ սկսեցինք արդեն իրար հետ ընկերություն անել, ավելի արդեն իմ և իր կարծիքը համընկավ, շատ դժվարությամբ, շատ չեմությունների միջոցով, բայց կարողացա հասնել իմ նպատակին։ Առաջին անգամ հիշում եմ, որ հանդիպել ենք հրապարակի սրճարանում, շատրվանների մոտ։ Որտեղ և հստակ ասեցի իմ զգացմունքների մասին։ Դա 2011-ի սեպտեմբերի 29-ն էր։ Ու հենց այդ օրվանից էլ արդեն երևի թե ինչ-որ մի բան իմ մեջ սկսեցի ավելի լուրջ մտածել իրա մասին, փորձեցի տարբեր կողմերից իրան բացահայտել, հասկանալ ով է, ինչպիսի մարդ է, չգիտեմ, իրա հետ կարելի է կյանքը կապել, թե չէ, մի խոսքով, ու ի ուրախություն ինձ բավականին լուրջ բաներ բացահայտեցի իրա մեջ։ Ասում որ զուր չէին իմ չարչարանքները։ Առաջինը, որ հասկացա, ես իրա համար հերթական մեկը չեմ, ուղղակի ինձ չէր, որ իրա տարիքները ինքը որոշել էր ամուսնանար, դե լավ թող ես լինեմ, չէ, ես իրա համար վերջնական մեկն էի, ես զգում էի դա իրա և այդ համար որոշումով և այդ, չգիտեմ, ոնց որ ոչ իմ մերժելուց էր ինքը կոտրվում, ոչ մի բանից, ինքը որոշում ուներ ու քայլում էր դեպի այդ որոշումը, դա մի դրական կողմ, հետո իրա մեջ տեսա լրջություն շատ հարցերի շուրջ, մի խոսքով շատ լավ բան էր, որ օգնեցին ինձ մտածել իրա մասին, և երևի դա եղավ իրա հաղթանակի գրավականին կարծումին։ Ու հիմա ասեմ, որ Կարճյան, ես քեզ շատ շատ եմ սիրում։
ես էլ քեզ շնորհակալ եմ։